Բարևոլույն ձեզ հետ Արսենը եւ այսօրվանից սկսած իմ եւ Գորի ալիքում դուք կարող եք դիտել ամեն կիրակի ժամը 5-ին մեր նոր հաղորդման թողարկումները, որը կոչվում է բլոգերների ճակատամարտ։ Երկու հայկական ալիք որոշեցին մրցել իրար հետ իրավունք ստանալու համար իրենց անվանել ունիվերսալ բլոգեր։ Ամեն շաբաթ նրանք փորձարկեն իրենց տարբեր YouTube-յան ժանրերում մրցակցելով գլխավոր մրցանակի համար։ Հաղթողին որոշելու եք հենց դու, եւ սա բլոգերների ճակատամարտն է։ Հաղորդման հովանավորն է Adinxbet Bookmaker-ական ընկերությունը։ Սա ամենալավագույն Bookmaker-ական ընկերությունն է ամբողջ երկրի մասշտաբով։ Բարձր գործակիցները եւ մեծ շահումները քեզ են սպասում Adinxbet-ում։ Հղումը կգտնեք նկարագրությունների բաժնում եւ նաեւ կոմենտներում։ Ինչո՞ւ է կանոնում բլոգերների ճակատամարտ հաղորդման իմաստը։ Այստեղ մենք ամեն կիրակի կմրցենք տարբեր YouTube-յան ժանրերում։ Օրինակ՝ prank, parody, stand-up եւ այլն։ Ասեմ, որ շատ հետաքրքիր է լինելու ոտեմ այս հաղորդման ընթացքում։ Մենք մրցելու ենք 7 ժանրերում։ Այսինքն այս հաղորդումը կազմված է լինելու 7 թողարկումներից։ Ամեն թողարկումը ունենալու է իր հաղթողը, եւ այդ հաղթողին որոշելու եք հենց դուք։ Ինչպես կիմանաք վիդեոյի վերջում։ Իսկ այսօրվա մեր ժանրը, որը մենք կմրցենք, կոչվում է պարոդիա։ Ինչ ենք հասկանում պարոդիա ասելուց։ Պարոդիա, ուրիշ ձև ասած նմանակում, պարոդիան կալիս նկարողը պետք է նմանվի այն աստղին, ու վերաբերալ ցանկանում է անել իր պարոդիան, որը պետք է մարդկանց մոտ առաջացնի ծիծաղ։ Պարոդիա անելուց ամենակարևոր բանն է նմանվել աստղին իր շարժումներով, պայլաձևով, խոսքով եւ այն ամենին, որը տեսնելուց հանդիսատեսը մի անգամից գիշի այդ աստղի մասին։ Тут два варианта: либо этот мужик гений, либо Դինչ, ինձ թվում է ամենատրամաբանական բանը այն է, որ ես պարոդիան եմ իմ հակառակորդի վրա, այսինքն Գորի։ Իմ կարծիքով պարոդիան կստացվի շատ հետաքրքիր։ Եկեք հենց հիմա դիտենք։ Գնացինք։ Դինչ, ինչպես հասկացաք, մեր այսօրվա առաջին ժանրն է պարոդիան։ Ասեմ, որ դա ամենաբարձր ժանրն է, ինչ որ լինելու է մեր հաջորդ թողարկումներով, բայց կարևոր է նաև, որ ես գիտեմ Գորի թույլ կողմերը, որոնց կարելի է կպնել պարոդիա նկարելուց եւ դրանով ստանալ շատ լավ եւ դիպուկ պարոդիա։ Ինչպես տեսնում եք, ես հենց հիմա վաբշե նման չեմ Գորին, բայց դա մեզ չի խանգարում նկարել իսկական պարոդիա։ Մի քանի րոպե անց ես կնմավեմ Գորին ցենց մեկը մեկին։ Նենց որ եկեք հենց հիմա գնանք եւ պատրաստվենք մեր պարոդիան։ Իմ առաջին քայլը, որով ես կարող եմ մի փոքր Գորին նմանվել Գորին, դա իմ մազերն է։ Գորի մազերը մի փոքր յուրահատուկ տեսք ունի։ Այդ մազերը ստանալու համար մեզ պետք է վարպել։ Շնորհակալություն նաև Գորին իր հագուստը տրամադրելու համար։ Fatality Alikum, այսօր ժողովրդյան ես ու Սուրոն, ինչպես հասկանում եք, եկել ենք այստեղ, որպեսզի այս դաշտ, որպեսզի հատուկ մեր ալիքի, մեր հետևորդների համար նկարենք ֆուտբոլային զիբիլ չելենջ։ Ժողովրդյան, մեր Instagram-ները նկարուք են բաժանումը, մտեք բաժանումը։ Սուրոնը սպասի։ Այսօրվա մեր վիդեոն կլինի մի քանի մեր ռուբրիկա, եկեք հայերեն խոսանք։
մեր հաղորդումներից հատկացնել։ Ինձ թվում է շատ հետաքրքիր վիդեո կլինի, հենց որ եկեք գնանք։ Ժողովուրդ ջան, այսօր ես ձեզ խորհուրդ եմ տալիս Վանֆուֆլո բուքմեկերական ընկերությունը, այնտեղ դուք կարող եք հեշտությամբ պարտվել ձեր դրած գումարները, բանը լինքը կլինի նկարագրությունը վաճնում, ապա իմանալ և գրվեք ձեր գումարները։ Հայեր ջան, մինչ մեր հիմնական բանին, վիդյոյն, չելենջին անցնելը, եկեք մի փոքր խաղանք վիրտուալ FIFA 18, մեր սիրած ռուբրիկաներ այդ FIFA 18-ը, ու և հիշացնեմ նաև, որ դուք հենց հիմա գտնվում եք hashtag fatality... ասեմ, որ մեր այսօրվա հյուրն է Միկա Թանգյանն է, Միկ կարծես բարև ես ժողովրդին։ Բարև բոլորին, ձեզ հետ է Միկա Թանգյանը։ Վսյո Հայեր ջան, կադրը փոխեցինք, մեր իդեալական iPhone 6-ով ենք նկարում, եկեք շարունակենք խաղը։ Հայեր ջան, ուրեմն սենց խնդիրը լավ հեռախոսը ընկավ սյոմկի ժամանակ, բայց էտի մենք չնկատեցինք, ոնց որ, ու ներողություն եմ խնդրում բոլորից հետ ձեր ներողամտրությունն եմ խնդրում, բայց խաղը ավարտվել է 2-0 հաշվով օգուտ Միկային, շնորհավորում ենք Միկային, իսկ հիմա եկեք անցնենք մեր ֆուտբոլային չելենջին։ Բարև, դու կրկին գտնվում ես hashtag fatality ալիքում և այսօր ձեր սիրած ռուբրիկան է, այսօր ես կանչել եմ իմ ուչինիկ Գագիկ Ամիրխանյանին, Գագիկ ստուդիո, բարև Գագի ջան, ընկեր Գրիգորյանը կսովորացնի քեզ կատարել հերվից, վառոդներից հերվից լոնգշոթեր, կհարվածենք այսօր նաև բաներ, պատպլանգաներ, ձիվյատկեք, դիսյատկեք, աջինը ցրկեք, և այսինքն այսօր լինելու է քո համար, իմ ուչենիկի համար, Գոր Գրիգորյանի, ընկեր գորը այսօր քեզ մաքսիմալ կտանջի, բայց դու այսօր կսովորես մի քանի տեխնիկական շարժումներ, որոնք կարող ես զարգացնես քեզ ֆուտբոլի ասպարեզում, Գոր մի լուսին, Գոր մի արև, նայում են իրար, սպանում են իրար, ինչպես արևն ու լուսինը, բայց չէ, խանգարեց, ինչ որ մեկը խանգարեց, նա ես վերին բայց հասկացավ, չէ, դա ինքը չէ, դա արևն է, որը շողում է աչքերի մեջ, այս գջնջես կետ, հա, գնաց, Հայեր ջան, հիմա ես պետք է Գագորին ցույց տամ, թե ինչպես կատարել, ինչպես պետք է անես, որ լոնգշոթը կոմոս ստացվի և նա ուղիղ սենց այսպես անվածի դեպի վառոդների ձիվյատ կենսը ծակի։ Նայ, Գագո, հիմա, այստեղ ինչպես տեսում ես կագնդակ, դու պետք է հարվածես, օրինակ էսի նավնա, պատկերացրա, որ էսի խորտակված մասը, դու պետք է հարվածես այստեղ, որ նա թրջի և գարդանի, ջարդի այդ վանը, ջարդի, այդեղ որ պետք է չմնաս, կնմես կագո։ Հիմա նայ, դնում ենք գնդակը, առաջին արի ես ցույց տամ, որ քո ընկեր Գրիգորյան տրիներիդ, լսես, իմ Instagram-ը նկարում բաժնում ա, էլ չեմ կանչի, արա, հիմա անում ես այն, ինչ որ ես հենց հիմա ցույց կտամ, նայ, այնի գոլ են այն երկու մեր տրուբեքը, նայ, այսենց դու պետքա չանես, այսի ես հատուկ քո ընկեր Գրիգորյանը պետքա ամեն ինչ ցույց տա, որ դու հասկանաս, թե ոնց պետքա հարված չանել, հիմա ես արի սենց անենք, հարվածը, իսկական հարվածը ցույց չտա, մի անգամից դու փորձի հարվածես, ինչպես են քո հումուտներով, տեսնենք դու այդքան դեբիլ կաս թե, դեբիլ ես, ես ոնց կաս թե, ինձ մնացել ես, ասկան մի քանի պահակում կանցկացրեմ, ընկեր Գրիգորյանից մի քիչ հիշի ու հարվածի, սենց չհարվածես անգրծ, սխալ ձևներից ես տարել, հավատում եմ ես, Գագո, հիշում ես, ընկեր Գրիգորյանի, գնա, հարված կատարի, Perfect, Գագո, լավն է, նորմալ է, սենց, լավն է, Են չեր ինչ որ ես ի ցանկանում, նման էր այն հարվածին, որի ես ասեցի դու երբեք պիտի չանես, ուղղակի ուղիղ դարձած էր, նորմալ էր Գագո, դու սովորեցի, շնորհավորում եմ, բայց տեղ կա հել ես սովորելու, ընկեր Գրիգորյանից դու պետքա շատ բան ես սովորես, նորմալ էր, նորմալ, ապրես։
Ահա եւ վերջ, ավարտվեց մեր նոր հաղորդման առաջին թողարկումը։ Պարոդիան։ Ինձ թվում է շատ հետաքրքիր ստացվեց եւ շատ ծիծաղալի։ Իսկ ինչ է պատրաստել իմ հակառակորդը, իմ եւ ձեզ համար, կարող եք դիտել հղումը, որը կգտնվի նկարագրությունների եւ կոմենտների բաժնում։ Իսկ այդ ամենից հետո, երբ որ դուք նայել եք համ իմ պարոդիան, համ Գորի պարոդիան, դուք պետք է մտնեք այն հղումը, որը կգտնվի համ նկարագրությունների բաժնում, համ կոմենտների բաժնում եւ քվեարկեք այն բլոգերի օգտին, որի պարոդիան ավելի լավ է ստացվել։ Առաջին թողարկման հաղթողի մենք կիմանանք արդեն մեկ շաբաթից, այսինքն՝ մյուս կիրակի ուղիղ ժամը 5-ին։ Իսկ այսօրվա համար այսքանը։ Ստեյ տյուն, կհանդիպենք։